Հիմա էլ որ առողջանամ, արդեն բժիշկը թույլ տա, ես էլ իմ երեխեքի հետ 70 տարեկան եմ, բայց երեխեքի հետ էլ հայատում ֆուտբոլ խաղամ։ Համլետ Ղազարյանը տուն է վերադառնում առողջական խնդիրները հաղթահարած եւ բարձր տրամադրությամբ։ Շաբաթներ առաջ Ստամոք Սաղիքային համակարգի գանգատներով դիմել էր Սպիտակի բժշկական կենտրոն եւ վիրահատվել։ Բուժհաստատությունում արդեն շուրջ 8 ամիս կատարվում է ուռուցքային հիվանդությունների վիրահատական բուժում։ Մեր ԲԿ-ում կատարվում է միջազգային ստանդարտներին համապատասխան բոլոր տեսակի հետազոտությունները վիրահատական, նախավիրահատական, վիրահատական եւ հետվիրահատական։ Եղել են դեպքեր, որ նաև դիմել են անհետաձգելի կարգով, բայց հիմնական գանգատները Ստամոք Սաղիքային տրակտի խանգարումներն են, որոնք իրենք տարիների ընթացքում չեն դարձել ուշադրության եւ պատահականորեն դիմել են մեզ եւ մենք խնդիրին լուծում ենք տվել, հայտնաբերել ենք տվյալ պաթոլոգիա։ Դու յուրահատ մասնագետ ես։ Դու իմ փոխարեն պատերազմեցի հիվանդության դեմ։ Երկուսով ենք պատերազմ։ Հա, չէ, հաղթողը դու ես։ Ես էլեմենտն եմ, հաղթողը դու ես, քո մտքի ու ձեռքի այդ ամեն շարժումը վարպետորեն, այնօր ասես է, այնանք էլ են վերև հասկանում, բայց երբ որ դու ես անում ես, ենքան հանգիստ եմ զգում չես պատկերացնում։ Բաժանմունքում կատարվում են ստամոքսի հաստ եւ բարակաղիների ուռուցքների վիրահատություններ, կոլորեկտալ միջամտություններ, ինչպես նաեւ հետվիրահատական հսկողություն եւ վերականգնողական բուժում։ Մասնագետների համոզմամբ հիվանդության վաղ ախտորոշումն ու վիրահատական բուժումը կարող են վճռորոշ լինել բուժառուի առողջության պահպանման գործում։ Նոր ծառայության ներդրմամբ տեղացիները, հարակից համայնքների բնակիչները ստացիոնար բուժում կստանան հենց Սպիտակում։ Սպիտակի բժշկական կենտրոնը շարունակում է նոր ծառայությունների ներդրումը, ինչպես նաև ժամանակակից սարքավորումներով համալրման գործընթացը։ Սպիտակի բժշկական կենտրոնում ունենք 2 օնկովիրաբույժներ, ովքեր վերամասնագիտացել են եւ շարունակում են որակյալ բուժօգնություն տրամադրել հենց Սպիտակում, տեղում։ Բուժառուները այլևս ստիպված չեն բուժօգնություն ստանալու նպատակով մեկնել մայրաքաղաք երկար ճանապարհ անցնելով եւ այլ քաղաքներում հետազոտվել եւ համապատասխան բուժումը ստանալ։ Օնկովիրաբուժական ծառայությունը թանկարժեք միջամտություն է եւ յուրաքանչյուր դեպք 1 միլիոն եւ ավելի դրամի փոխհատուցում է պահանջվում եւ մեր բուժառուների մեծ մասը առողջության համընդհանուր ապահովագրության շահառուներ են։ Բաժանմունքի գործարկումը կնպաստի Լոռու մարզում ուռուցքային հիվանդությունների ավելի վաղ հայտնաբերմանը եւ բուժման հասանելիության բարձրացմանը։ Առաջիկայում նախատեսում են ընդլայնել Սպիտակի բժշկական կենտրոնի ծառայությունների շրջանակն ու տեխնիկական հնարավորությունները։ Սերինե Սերոբյան, լուրերի համար։